Եվ այսօր ուզում եմ խոսել պատիվ տալու մասին, պատվի մասին։ Պատիվ տալու մասին եւ պատվի մասին։ Եվ նախ եւ առաջ պատիվ տալը ուզում եմ խոսեմ մի կարևոր մի նախաբանի պես, որ պատիվ տալը դա մեր հայերս լավ գիտենք այդ պատիվ տալու իմաստը, չէ՞, շատ անգամ ասում արի գնանք պատիվ տանք։ Բայց շատ անգամ մենք տեսնում ենք, որ պատիվ տալը դա միայն գործողություն չի, պատիվ տալը դա սրտի վերաբերմունք է եւ պատիվ տալը դա սրտից գնալ դեպի գործողություն։ Դա ներսի վերաբերմունք է, ներսում հասունացած մի վիճակ է, որտեղից գնում է մարդու գործողությունը։ Պատիվ տալու մեջ ներառված է թե խոսքեր, պատիվ տալու մեջ ներառված է թե վերաբերմունք, պատիվ տալու մեջ ներառված է թե հյուրասիրություն, պատիվ տալու մեջ ներառված է թե պատիվ տալ օրինակի համար փոքրին, պատիվ տալ մեծին, հարգել մեծին, տեղ զիջել մեծին եւ այլ, այդ ամենը պատվի ձևեր են, բայց դրսևորումները տարբեր կարող լինեն, երբ որ մարդու սրտի մեջ պատիվ տալու ցանկությունն է բարձրացած։ Երբ որ մարդու սրտի մեջ պատիվ տալու ցանկությունը բարձրացած է, դա գնահատական է դեպի նա, ում որ դու ուզում ես պատվես։ Դա այն գնահատականն է այն մարդու կամ ես կխոսեմ ում պետքա պատվենք, մի քիչ հետո ես կխոսեմ այդ ամենի մասին, բայց նախ եւ առաջ նկարագրում եմ պատիվ տալը, որը սկսում է մարդու սրտից։ Դա ներսի վիճակ է, ներսից բխող դեպի դուրս, ներսի երևույթ, որը որ ունի արտաքին դրսևորումներ։ Եվ հենց այդ վերաբերմունքը, վարքը, ու գիտեք, ժամանակ առ ժամանակ մենք տեսնում ենք, որ ընդհանրապես նոր սերունդի մասին հին սերունդը միշտ այսպես ասում։ Հəl բա մեր վախտը տենց էր։ Բա մենք այդպես էինք պատիվ տալի մեր մեծերին եւ այլ, չէ՞։ Մենք տեսնում ենք, որ միշտ բոլոր ժամանակներում այդ խոսակցությունը եղել է։ Բա մեր ժամանակը այդպես էր։ Մենք ուրիշ ձև էինք պատիվ տալի եւ այլ։ Իհարկե, մենք Աստծուց ունենք հրաման պատվելու։ Եվ մենք պետք է այդ հրամանը կարողանանք սովորեցնել։ Ու մենք միշտ բողոքում ենք մեր երեխեքից, ասում ենք, ես մեր երեխեքը բամ, էս ինչ են, էս ինչ թազասերունդ է։ Ես պիտի չբողոքեմ, ես պիտի սովորեցնեմ։ Ինչ սովորեցրել են, ես կարողացել եմ պատվեմ, ես պիտի սովորեցնեմ, որ նրանք կարողանան պատվեն։ Ամեն, դա մի բան է, որը պետք է սովորեն, որովհետև պատվելը նույնպես պետք է մենք սովորենք ինչպես պատվել։ Եվ այդ վիճակը, որովհետև շատ անգամ մարդը ուզում է պատվի, բայց դա չգիտի ինչպես պատվի։ Ոնց է պատիվ տալը, ինչպես է լինում, իհարկե, երբ որ մարդը ուզում է, ձևը կգտնի։ Ձևը կգտնի, բայց այնքան կարևոր է մենք մեր կյանքի օրինակով լինենք այդ օրինակ այն սերունդին, որ գալիս է, այն սերունդը, որ մեծանում է։ Ես հավատացած եմ, մենք լավ սերունդ ունենք։ Իրականում այդ սերունդը շատ բան է անելու մեզանից հետո։ Այդ սերունդը իրականում երկիր է փոխելու, այդ սերունդը ազգ է փոխելու, այդ սերունդը ազգից դուրս է գալու, աշխարհ է փոխելու։ Ես հավատում եմ, բայց այդ սերունդին պետքա մեր օրինակը։ Այդ սերունդին պետքա այն օրինակը, որը որ Աստվածաշնչից է գալիս, ինչպիսին պիտի լինի Աստծո ժողովուրդը։ Այդ օրինակը, Քրիստոս օրինակը, որ պետքա ձևավորվի մեր մեջ եւ մեզանից էլ փոխանցվի այն սերունդին, որը որ Տերը բարձրացնում է։ Ամեն։ Եվ մենք ինչ ենք տեսնում, որ Մատթեոսի ավետարան 15-րդ գլխի մեջ Հիսուսը ինչ է ասում։ Ութերորդ խոսքում գրված է. Այս ժողովուրդը իր բերանով է մոտենում ինձ եւ շրթունքներով է ինձ պատվում, բայց իրենց սիրտ ինձանից ջոկված է։ Ինչ ենք տեսնում Հիսուսը պատիվ տալու մասին ինչ է ասում։ Այս ժողովուրդը շրթունքներով է մենակի ինձ մոտենում եւ պատիվ տալի, բայց սիրտը ջոկված ու հեռացած է։ Ուրեմն պատիվ տալը սկսվում է սրտից։ Պատիվ տալը սրտից դեպի դուրս, այլ կերպ կեղծ կլինի։ Իսկ Աստված սրտեր քննող Աստված է։ Ամեն։ Սրտեր քննող, երիկամունքներ քննող Աստված է։ Մենք ունենք 10 պատվիրաններ, 10 պատվիրաններից, հիշում եք, պատվիր քո հորն ու մորը, որ երկրի վրա երկար կյանք ունենաս։ Մեզ Տերը հրաման է տվել։ Դա պատվիրան է, պատվելու հորն ու մորը, որ երկրի վրա երկար կյանք ունենանք։ Այսինքն պատիվ տալը դա Տիրոջից եկած է։ Մենք ունենք օրինակ Հիսուս Քրիստոսին, թե նա ինչպես էր պատվում հորը երկնային։
Ամեն։ Եվ նա մեզ օրինակ եղավ պատիվ տալու։ Եվ ես ուզում եմ ասել, պատիվ տալ դա փառավորել Տիրոջը։ Որովհետև մեր վարքի մեջ, մեր խոսքերի մեջ, մեր դրսևորման մեջ առաջինը, որ մենք պետք է պատվենք, Աստվածը, որ մենք պիտի պատվենք։ Անգամ Առակաց 3-րդ գլխի մեջ ասվում է պատվիր Տիրոջը քո ստացվածքից։ Անգամ մեր ստացվածքի մեջ մենք կարող ենք պատիվ տալ Տիրոջը։ Եվ մենք գիտենք ընդհանրապես, երբ որ մենք ինչ որ մեկին ուզում ենք պատիվ տանք, մենք ասում ենք արի մի կտոր հաց ուտենք, օրինակի համար, հա։ Պատվի մի ձևերից մեկն է։ Պատվի մի ձևերից մեկը նյութական ինչ որ միջոցներով ա նույնպես։ Ես ուզում եմ ասել, որ պատիվ տալը պարտադիր չի ինչ որ փող ունենաս, որ սկսես պատիվ տալ։ Պատիվ տալը փողի հետ կապ չունի։ Կարող է դու բարձրացնող խոսք ես ասում։ Կարող է դու քո ֆիզիկական ինչ որ նույն ներկայությամբ ես դու ներկա լինում ու քո ներկայությամբ ես պատվում ու այդ մարդը բարձրանում է։ Քո օգնությամբ, քո աղոթքով, քո սրտի վիճակով, հա, այն որ քո սիրտը կամենում է, որ այդ մարդը իրականում օգնություն ստանա եւ դու իրա կողքնես, որպեսզի օգնես իրան այդ վիճակի մեջ։ Դու պատվում ես այդ մեկին։ Ամեն։ Դա շատ կարևոր է, որպեսզի դու, եթե դու սիրտ ունես պատիվ տալու, դու անպայման պատիվ կտաս։ Դու անպայման այդ ձևը կգտնես եւ դա նորից եմ ասում, կարողության, նյութական կարողության հետ կապ չունի։ Ինչքան ունես, այդտեղից սկսի։ Պատիվ տալու քո, ոնց ասեմ, մի բաժակ ջուր ունես, ինչ ասում, մարգարեն մի բաժակ ջուր տվողը, մարգարեի վարձքա։ Սկսվում է այդտեղից։ Պատիվ տալու հենց այդ վիճակը դա սկսվում է մեր ներսի ցանկությունից եւ քո կարողության չափից էլ ավել Աստված չի ուզում, բայց դա սրտի վիճակ է, որ մեր ներսում պետք է լինի ու բարձրանա։ Այնպես որ պատվենք Տիրոջը, որովհետեւ Տերը տեսնում է սրտերը եւ ասում է, այս ժողովուրդը պատկերացրեք այսպես ասել, իրականում պատվում է ինձ եւ իրանց սիրտն էլ իմ հետ է։ Հալելույա։ Պատվում է ինձ եւ իրանց սիրտն էլ իմ հետ է։ Նա անում է այդ պատիվ իր սրտից, ամբողջ սրտից։ Օրինակ Մակեդոնիայի եկեղեցուն հիշում եք Պողոս ասում է, նրանց մի շնորհք կար տրված, որ իրանց աղքատության մեջ եղան շատ առատաձեռն, Տիրոջի շնորհք էր։ Դա մի պատիվ տալու մի եղանակ էր, բայց դա Տիրոջից եկած այն զորություն էր եւ իրանք արեցին դա սրտանց եւ Տերը գնահատում այդ ամենը։ Տերը գնահատում է այն սիրտը, որը որ իրականում պատիվ է տալիս, Տիրոջը Տերը տեսնում է։ Ոչինչ ու ոչինչ Տիրոջ աչքերի առաջից չի վրիպում, Աստված տեսնում է։ Եվ գիտեք ինչ է ասում խոսքը, ինձ փառավորողներին կփառավորեմ։ Հիշում եք, մի կետ եկավ, որ Հիսուսը այսպես ասեց. Տեր, փառավորի քո որդուն, որովհետև նա փառավորեց քեզ։ Եթե դու պատվում ես, անհնար է պատիվ չստանաս։ Եթե դու պատվում ես Տիրոջը, անհնար է, որ դու դրանից մաս չունենաս։ Յուրաքանչյուր մարդ ուզում է, որ իրան պատվեն։ Այդպես է թե չէ։ Էց անենք պատիվ, որ հնձենք պատիվ։ Տանք պատիվ, որ պատիվ ստանանք։ Ես միշտ ասում եմ, կարանք մի տար փոխենք ու հակառակ էֆեկտ լինի։ Պատին տանք չէ, պատիվ տանք։ Շատ անգամ պատին ենք տալիս, չէ՞, մեր մտքերի մեջ։ Իրավիճակներ է գալիս ու մենք սկսում ենք պատերով տալը։ Այն մեկին են պատին, այն մյուսին են պատին։ Նայում եմ աջ, նայում եմ ձախ, նայում եմ առաջ, նայում եմ հետ, սաղ ասում պատին տալու իրավիճակա։ Իրավիճակները կարող է պատին տալու լինեն, բայց մարդիկ չէ։ Ոչ մի մարդ արժանի չի պատին տալու։ Միգուցե իր արարքը արժանի լինի, եւ այլ, արարք, բայց էլ արարքից դրդված եմ ասում, եւ այլն։ Գանանք մենք ասենք, բայց եկեք մեր սրտերը փոխենք, մեր հայացքը փոխենք։ Եկեք մենք հասկանանք, որ կա մի թշնամի, որի անունը Սատանա է, եւ մեր պատերազմը Սատանայի դեմ է։ Եվ երբեք չխստացնենք մեր սիրտը, որտեղ երբ որ խստանում է սիրտը, մենք չենք կարող լսել Աստծո ձայնը։ Խստացած սիրտը Աստծո հոգու ձայնը չի կարող լսի։ Գնալով երբ որ մարդու սիրտը խստանում է, հետո մի քիչ էլա խստանում, մի քիչ էլա խստանում, էլ չի լսում։ Ոչ թե որ Աստված չի խոսում, այլ երբ որ մենք չենք կարողանում լսել։ Բայց երբ որ մարդու սիրտը փափուկ է, զգայուն է, նա կարողանում է լսի։ Ասում հա, համե։ Մի քիչ էլ բարձր ուտես, չէ՞։
Ու տենց մենք կամած միգուցե հեռանում ենք ու հեռանում ենք ու հեռանում ենք խստանալ թույլ տալով որ մեր սիրտը խոցվի, ինչքան խոցվում է մեր սիրտը։ Եթե մենք այդ խոցի հետ ոչինչ չանենք, մենք կսկսենք խստանալ։ Բայց եթե մենք գալիս ենք Տիրոջը, մեր խոցերը ինչ ալնում, սրտի բժշկվում է։ Իսկ բժշկված սիրտը կարող է լսի։ Չէ՞ որ գրված է իմ տունը աղոթքի տուն պիտի կոչվի։ Հիսուսը մտավ իր տուն, մաքրեց, վերականգնեց այն տուն ինչի համար որ ինքը նախատեսել էր։ Եվ մենք ենք այսօր հանդիսանում Աստծո տունը։ Եբրայեցի նշում եք, մենք ենք Աստծո տունը, Եբրայեցի թղթում։ Կորինթացի մենք ենք Տիրոջ տունը, այո։ Ինչպես որդի Աստծո տան վրա, որի տունը մենք ենք։ Կորինթացի դա Եբրայեցիներ, Կորինթացիում ասում է մենք ենք Սուրբ Հոգու տաճարը։ Եվ Աստծո հոգին բնակված է մեր մեջ։ Հիսուսը ինչպես որդի իր տան վրա, Եբրայեցի թղթում ասում է, ինքը որդի իր տան վրա, ուրեմն ինքը Տեր է։ Իսկ մենք ենք Աստծո տունը, Աստված ապրում մեր մեջ։ Եվ դա շատ կարևոր ու պատիվ է իրականում կրել Աստծուն մեր մեջ։ Եվ որտեղից է բարձրանում այդ պատիվը դեպի Աստված մեր սրտերից։ Եվ մեր կյանքի մեջ, մեր կյանքի դրսևորման մեջ երևում է մեր ապրելակերպի մեջ, թե մենք ինչքանով ենք պատիվ տալիս Տիրոջը։ Հիշում եք առաջի պատվիրանը, սիրի քո Տեր Աստծուն, որովհետև առանց սիրելու դու չես կարող պատիվ տաս, եւ սիրի քո ընկերոջը քո անձի պես, դրա մեջ ամբողջ օրենքը եւ մարգարեները։ Ուրեմն պատիվ տալը դա սիրո օրենքից է բխում։ Եթե դու կրում ես Աստծուն, դու կրում ես Աստվածային սերը քո մեջ։ Հռոմեացի 5:5-ում ասում է, որ Աստծո սերը փռված է մեր սրտերի մեջ Սուրբ Հոգու ձեռով։ Ուրեմն Աստծո սերն է մեր սրտերի մեջ Սուրբ Հոգու միջոցով փռված։ Մենք չենք կարող ասենք Աստծո սիրո մի կաթիլը մեր մեջ է։ Աստծո սերը մեր մեջ է, ամբողջ սերն է մեր մեջ։ Ոչ թե Աստծո սիրուց մի քիչ, Աստծո սերը մեր մեջ է։ Հարցը մենք ինչքան ենք բացահայտել այդ սերը ու ինչքան ենք այդ բացահայտված սերը մեր մեջ կարողանում դրսևորել մեզանից դեպի դուրս։ Ամեն։ Ուրեմն մենք ամեն օր պիտի բացահայտենք ու աճենք սիրո մեջ, որովհետև դրանից էլ կախված է մեր ապրելակերպը, դրանից կախված է մեր վերաբերմունքը եւ նույնպես պատիվ տալը։ Պատվենք Տիրոջը։ Աստված արժանի է, որ մենք պատվենք նրան։ Ու պատիվ տալու ընթացքը դա մեր վերաբերմունքն է, դա մեր ապրելակերպն է, որ Աստծո խոսքը ասում է ոմանց պատճառով Աստծո անունը հայհոյվում է։ Ոմանց պատճառով։ Հռոմեացի 2-րդ գլխի մեջ, երբ որ մենք կարդում ենք, ասում է ձեր մեջ ու Հռոմեացի թղթում հռոմեացիների եկեղեցուն հավատացյալներին Պողոսը նամակ է գրում ու ասում է շատերի պատճառով Աստծո անունը հայհոյվում է։ Այսինքն մարդկանց վարքի միջոցով, ապրելակերպի միջոցով ասում են բահալստեն այ։ Ոմանց պատճառով Աստծո անունը հայհոյվում է։ Բայց ես ուզում եմ ասել, որ ոմանց պատճառով էլ Աստծո անունը բարձրանում է։ Դրա համար կարևոր է վերցնել պատասխանատվություն Աստծո անունը բարձր պահելու, որովհետև այսպես է, չէ՞, մենք անգամ երկրային օրինակներ ունենք, որ մենք գիտենք ինչ-որ շատ պատվավոր ինչ-որ մեկը եւ ասում ենք հələ նա երեխուն էս ինչ անում, հոր անունը, հոր պատիվը գցում է։ Օրինակի համար, կարա չէ, պատիվը գցի, բայց մենք ունենք երկնային հայր եւ մեր ապրելակերպով պետք է մեր երկնային հոր պատիվը բարձրանա, մեր վարքի, գործունեության, խոսելու, մեր ամեն արարքների մեջ պետք է փառավորվի մեր երկնային հոր անունը։ Ինչպես է պատվելը լինում, այն հենց ապրելով է լինում։ Ապրելով, որովհետև մենք Քրիստոսյա չենք խաղում, ոչ էլ եկեղեցի, սա մեր ապրելակերպն է եւ մենք ամեն օր բացահայտում ենք Տիրոջը, սիրում ենք Տիրոջը, մենք ուզում ենք նրա անունը փառավորել եւ մեր կյանքի մեջ ապրելով փառավորվում է Տիրոջ անունը։ Եվ եթե դու անում ես սրտանց, ու ես համոզված եմ, որ դու անում ես սրտանց, նրա անունը կփառավորվի։ Նրա անունը փառավորվելու է։ Ու այնպես չի, որ մենք չապրենք, նրա անունը չի փառավորվի։ Նա փառավորված է։ Նա փառավորված է, նրանից չի պակասում ոչինչ, բայց մեր կյանքի մեջ, մեր միջոցով շատերը կարան փրկվեն, շատերի կյանքում կարա ազդեցություն գա, շատերի կյանքի մեջ կարա ինչ-որ մի բան փոխվի եւ Աստծո անունը փառավորվի այդ մարդու կյանքի մեջ, Աստծո անունը ու Աստծուն փառք բերվի, ամեն, ու մարդիկ ասեն, ով էի, հիմա ով եմ, որովհետեւ դու եղար մեկը, որ հանդիսացար օղակ
այդ մեկի փրկության համար։ Որովհետև այդ մեկը տեսավ քո մեջ այն մեծ Աստծուն, թե ինչ արի քո կյանքի համար։ Որտեղ մենք ունենք մեր վկայությունը, թե ով Աստված հենց ինձ համար, ինչ արել Աստված հենց ինձ համար։ Ու ես ուզում եմ ասել, դու պատահական չի, որ այս տարածքում, այս տարածաշրջանում դու կաս, դու այդ մեկն ես, որ Աստվածը քեզ ընտրել, որպես փառքի անոթ, որ այդ անոթի միջոցով իր փառքը տարածվի այստեղ, այս տարածաշրջանում։ Վերցրու այդ պատասխանատվությունը փառքի անոթ լինելու եւ Աստծո փառքը տարածելու։ Փառքի անոթը գիտեք որն ասում է, մի տան մեջ շատ անոթներ կա, խոսքն ասում է։ Ոմանք փառքի, ոմանք անարգանքի եւ այլ, շատ անոթներ կա, բայց եկեք պատասխանատվություն վերցնենք, մենք ենք որոշում ինչպիսի անոթ կլինենք։ Փառքի թե անարգանքի։ Պողոսը գրում է օրինակ, ասում է, ոմանց պատճառով Աստծո անունը անարգվում է, նրանք որոշում կայացրեցին, չվերցրեցին պատասխանատվություն փառքի անոթ կրելու, լինելու։ Անարգանքի անոթ եղան։ Բայց մենք պատասխանատվություն վերցնենք, պատվենք մեր Տիրոջը, մեր ապրելակերպով եւ Աստծո փառքը տարածվի։ Պողոսն ասում է. ուտեմ նրա համար ուտեմ, խմեմ նրա համար խմեմ, խմել սովորական ուրիշ մաս։ Խմելն է չէ՞, ուտենք խմենք։ Ասում է ինչ գործել որ անեմ նրա փառքի համար։ Այսինքն նրա անունը փառավորվի։ Մեր Ասատրյան Մարատին ասում ենք ոնց ես, Տիրոջս լավ լինի, հիշում ես այդտեղ իրան հանում էր արանքից, ես Տիրոջս լավ լինի։ Հետարքիր արտահայտություններ կար, որ Աստծո ծառաները անում են, Տիրոջս լավ լինի։ Եկեք որոշում կայացնենք մեր կյանքի մեջ, որ մեր ապրելակերպի մեջ, մեր արարքների մեջ, ինչ էլ որ անենք, նրան լավ լինի, Աստծուն լավ լինի։ Սիրենք մեր Աստծուն մեր ամբողջ սրտից։ Գիտեք, բանալին դա է։ Եթե չկա խաչի ուղղահայացը, այս ուղղահայացը չի կարա լինի այս հորիզոնականը։ Ուղղահայաց ձողն է պահում հորիզոնականին, որ լինի հորիզոնականը։ Եթե քո հարաբերությունը սիրելը դեպի Աստծուն չլինի, դու չես կարա սիրես մարդկանց քո անձի պես։ Որովհետև սերը ընդեղից է գալիս քո սրտի մեջ։ Այս երկրի մեջ ամեն բան փչացած է։ Դրա համար Աստված նորն է տալի, ոչ թե նորոգում է։ Մենք էլ ենք այտենց փչացած եղել։ Դրա համար Աստված ոչ թե մեզ նորոգեց, մեզ նոր արարած արեց Քրիստոսի մեջ։ Որ լինենք փառքի անոթը եւ պատիվ բերենք մեր երկնային հորը, ոչ թե հին սկզբունքներով, հին նորոգված եղանակով, այլ նոր արարած վիճակից։ Ամեն։ Փառք Աստծուն, մենք պետք է պատվենք Տիրոջը եւ նույնպես երկրորդը ում պատվենք, այո, պատվել Աստծուն։ Ինչպես պատվենք մենք հասկացանք սիրելով նրան, ծառայելով նրան, ինչ որ բան անելով, ամբողջ սրտից անելով եւ այլն, չէ՞։ Ապրելակերպով, որպեսզի նրա անունը բարձրանա, բայց նույնպես մենք ունենք հրաման Տիրոջից սիրելու մեկս մյուսին։ Եկեղեցի Հիսուսն ասեց հետարքիր խոսքեր։ Ձեր սիրուց կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Այս աշխարհը նայում է շատ ուշադիր, արագացավանցիկ, շատ ուժեղ նայում են, ու մենք ձեզ գիտենք, չէ՞։ Գիտենք, չէ՞։ Իրան գիտեն բարբարով ասեմ, ստեյ բարբարը չգիտեմ, բայց լավ գիտեմ Տաուշյան բարբարը։ Ումնանցի ես։ Իրանք լավ գիտեն դու ումնանցի ես։ Ում աղջիկն ես, ում տղեն ես, ում ճուղն ես։ Եվ հիմա իրանք գիտեն, բայ մեկը ումնանցի է։ Ու իրանք նայում են, այդ ումնանցի իրար հետ ոնց են։ Այս եկան եկեղեցի ինչ փոխվեց։ Արդեն դու ստեղ ես, ու սաղ արագացավանը խոշորացուցով քեզ է նայում։ Նայում է ոչ թե որ տենա դու ինչեր ես անելու, այլ դու իրար հետ ինչպես եք։ Գիտես, նեն որ ասում է, մի տնից չենք, բայց մի հարից ենք։ Մենք մի ազգից ենք, մի ազգ ենք, մի բուռ ենք։ Մենք լավ գիտենք մեր ազգի մեջ ինչեր կա, թե լավերը, թե վատերը։ Բայց մեր մեջ խոսացած մի քիչ վատերից է կարանք խոսանք, դե մի տնից ենք, կարանք խոսանք։ Մենք լավ գիտենք,
Պապական ինչեր է եկած։ Թշնամություններ։ Գիտենք թե չէ։ Ներսում։ Բա մեր պապը էս ինչի պապի հետ հարց է ունեցել։ Ու գնացել է, մեր հերն էլ իր հոր հետ է հարց ունեցել։ Մենք էլ իրանց հետ հարց ունենք, մեր երեխեքներ իրանց հետ։ Դեբրոցում կռիվ են անում։ Որովհետև պապական եկել է։ Կա չէ տենց երևույթ։ Բայց մի ոնց եղավ, ինչ եղավ, Աստված ուզեցավ ու փրկեց ինձ էլ, εμեկին էլ, ու բերեց տե։ Հիմի սաղ նայում են մեզ։ Ես ինչ են անելու, հələ տենանք։ Ես այս բանը չեմ պատրաստել, լուրջ եմ, ես չգիտեմ, բայց դու լավ գիտես ես ինչ եմ խոսում։ Հիսուսն ասեց ձեր սիրուց կիմանան, որ դուք իմ աշակերտներն եք։ Աշխարհը այդ բանը չունի։ Երկնքից եկածն է փոխում այս աշխարհը։ Երկնքից եկած սերը փոխեց այս աշխարհը։ Այս աշխարհը այդ սերը չունի։ Իսկ երբ որ իրանք տենան, որ քո մեջ ինչ որ բան է փոխվել, այդ դաչիկը, որ ասեն լուրջ է, այդ դաչիկը երկնքից եկած սերն է։ Ուրեմն քրիստոնյա, հավատացյալ, Աստծուն սիրող մարդ, չխստացնես քո սրտի մեջ երկնքից եկածը։ Դիր գործի մեջ երկնքից եկածը։ Սիրիր, եկեղեցուն սիրիր։ Եկեղեցին այս պատը չի։ Այս պատը շատ փուջուր է եկեղեցին ունենալու համար։ Այս պատերը կլայնանան, կընթարցակվեն։ Եկեղեցին ավելին է։ Եկեղեցին կենդանի է։ Եկեղեցին դու ես։ Եվ եկեղեցին այսօր պատասխան ամբողջ աշխարհին։ Եկեղեցին այսօր պատասխանը դա նշանակում է դու պետքա լինես մեկը, որ բերես ազդեցություն քո շրջապատի մեջ։ Գիտեք, թաթխմորը ինքը չի ազդվում, ինքը ազդում է։ Մերանը ինքը չի ազդվում, ինքը մերում ամբողջ զանգված իր նման է սարքում։ Մերանն ու թաթխմորը փոքր զանգվածն են, մեծ զանգվածը Արագածավանում դու փոքր զանգվածն ես, մեծը չես։ Բայց զորությունը քո մեջ է։ Քո մեջ է մեծ զանգվածը փոխելու պատասխանատվությունը դու ունես։ Եվ եկեք այդ պատասխանատվությունը վերցնենք պատվով։ Եկեք այդ պատասխանատվությունը կրենք, եկեք այդ պատասխանատվությունը վերցնենք ու եկեք գործենք։ Եկեք մեր Տիրոջ անունը բարձր պահենք, փառավորենք, սիրենք իրար ու պատիվ տանք իրար։ Հռոմեացի 12-րդ գլուխ, որ չասես Աստվածաշնչի տեղ չկարդաց, ասեմ կարդացել եմ ու այս ամենի հիմքը ինչ որ ասեմ Աստվածաշնչն է։ 9-10-րդ խոսք։ Սերն առանց կեղծավորության։ Սերն առանց կեղծավոր սեր չեմ էլ հասկանում ինչպես կարողնի, բայց խոստս առանց կեղծավորության։ Որտեվ մի ուրիշ տեղ էլ ասում եմ, աստվածապաշտության կերպարանքն ունեն զորությունն ուրացած են, նրանցից եթե հեռու մնա։ Այսինքն հնարավոր է կերպար։ Զորությունը էության մեջ է։ Սերը էություն է։ Սիրուց բխող արարքը արդեն երևում է։ Ֆալշ փող, խաղալիք փողով է հեշտ ձեռքը բռնել։ Այն խաղեր կան, չէ՞, փողեր են որ կա։ Բռնել ես, չէ՞։ Զանազանել ես, թե իրականի տեղ ընդունել ես։ Եթե կյանքում դու իրական փող տեսած չներ ու ձեռքդ վերցրես, դու կարող ես խաբվեիր։ Գիտեք զանազանությունը երբ է գալիս, երբ որ իրանք իրականը տեսել են ու իրանք շոշափել են։ Նրանք կարող են զանազանել կեղծը, որովհետև գիտեն օրիգինալը։ Երբ որ ասում սերն առանց կեղծավորության, մինչև իրական սիրո հետ հանդիպում ունեցած չլինես, դու կեղծը չես կարող զանազանես։ Աստվածը օրիգինալ սեր է։ Իրական սերը։ Եվ Աստված մեր մեջ է։ Սերն առանց կեղծավորության, չարն ատեցեք, բարին հետևեցեք։ Եղբայրասիրությունում, այս մենակ եղբայրների մասին չի։ Իրար մեջ, ասում Աստծո ժողովուրդը, իրար մեջ, հա, իրար սիրելու մեջ, իրար վրա գթած եղեք։ Գթած լինելը գիտես որն է։ Վարդան ջան, կլինի չէ օրինակ բերեմ։ Նստի։ Հիմի ես Վարդանի ոտին կանգնեմ, կլինի չէ, հետո կմաքրես ոտին։ Վարդանի ոտին կանգնած եմ։ Հիմի ինքը ինձ դիմանում է, կամած սխմում եմ, չէ։
Գնալով հենց ոտս թույլ է, բա որ մի քիչ կամած ուժեղ եմ սխնում։ Ինքն պետք է հասնի մի կետ կդիմանա թե չէ չգիտեմ։ Բայց կարող է մի կետ հասնի, ասի այն մարդ մի քիչ են քո հաշվին ապրի, մեկ-մեկ ելնում է, չէ՞։ Մարդիկ այն մարդ ինչ է, մի քիչ քո հաշվին ապրի։ Այդ արտահայտությունը, բայց համոզված եմ, տենց չասի, իսկ մտածում եմ ինքը մինչև վերջ կդիմանա։ Իրան խաչի կհանի վերջի վերջո, եղբոր համար կամ հովվի համար իրա, համ եղբոր համ հովվի։ Բայց կդիմանա։ Այ այդ իրար նկատմամբ գթած լինել, երբ որ ես իրա ոտքին չեմ, գթալու կարիք չկա ինձ։ Ինձ պետք է գթային ժամանակ, երբ որ ես իրա ոտքին եմ։ Ինան նեղելու ժամանակ է գթությունը կիրառվում։ Իրար նկատմամբ գթած լինել, երբ որ դու դժվար է, ու դու պետք է ներես, դու պետք է քայլ անես, այդ ժամանակ է, որ պիտի լինի ու դրսևորվի սերը ինչպես է գործում։ Երբ որ ամեն ինչ նորմալ է, տարբերությունը ինչու՞մ է։ Երբ որ դժվար է հետա, այդ ժամանակ է երևում դու ինչպես ես վարվում։ Այնց այդ վերաբերմունքը, եկեղեցի իրար մեջ ինչպես ենք մենք վարվում իրար։ Այն լավ վաղտ ինչ է եղել, որ իրար կողք կնստենք, բայց որ մի քիչ վատ ալնում, արդեն նայում ես դու այն ծերը նստես, մի քիչ այն, մի քիչ էլ ավելի խորանակ ասես, եթե ինքն դե ես այդպես չեմ գա։ Սկզբից աթոռն ես հեռու նստում, հետո մի քիչ էլ ներսդ ավելի ինչ որ մի բան էլ ավել դաբաբկա է գալի, այդ բառերը կներեք էլի, հա, մերպես խոսամ։ Դաբաբկա գալի, ասես ինքը քանին դե ես այդպես ոչ չեմ դնում։ Որտեվ գթած չեղանք։ Լավ է մեր նկատմամբ Աստված գթած եղավ։ Լավ է մեզ հետ Աստված չվարվեց այնպես ինչպես մենք ենք վարվում։ Միշտ հիշի, ինչ կուզենաս քեզ անեն դու արա։ Դա օրենք է, ոսկե օրենք է։ Միշտ իմացի ինչպես Աստված քո հետ վարվեց, այնպես է դու վարվի։ Մի թագավորի օրինակը հիշում եք Հիսուսը։ Ասում եկը մեկին այսքան էր պարտք, նա չէր կարողանում վճարի։ Թագավորը կանչեց, ասեց ինչքան ես ինձ պարտք, այսքան չեմ կարողանում։ Ասեց ներում եմ քեզ։ Բայց այն մեկը ներել չէր կարող, իրան ներվեց, տարավ բանտը գցեց իրան պարտք եղողին, մի փոքրը չէր կարող, իրան շատ ներվեց, մի փոքրը չէր կարող։ Թագավորը լսում է, ասում արի տեսնեմ ես ինչ ես արել։ Ուզում եմ իմանալ ես քեզ ինչքան եմ ներել, ասում եմ շատ մի 3 միլիոն դոլար ներեցի ինձ։ Բա քեզ $100 քեզ պարտքեր չէր կարա ներես, քեզ 3 միլիոն դոլար ներել եմ 5 րոպե առաջ։ Չես կարում $100 ներես։ Քանի որ չես կարում, մինչև վերջի լուման չվճարես։ Արդար է, չէ՞։ Աստված մեզ իր արյան չափ է ներել։ Մի փոքր ինչա չկարանանք ներենք։ Դա խոսում է երկնքից եկած սերը, այդ մերանը եկել է մեր ներսը պիտի մերի իր նման սարքի։ Որտեղ նա է այդ մերանը, որ եկավ մեր մեջ, մերեց մեզ, իրապես սարքեց, իր նման, որ մենք էլ իրապես վարվենք։ Այ դա է քրիստոնեությունը։ Դրանից են կողմ, դրա մեջ ամբողջ օրենքն ու մարգարեները, իրար մեջ պատիվ տանք, իրար, պատին չէ, պատիվ։ Որովհետև աշխարհը դրա վրա է կենտրոնացած, արտությունը այդ վիճակն է բերելու։ Երբ որ քեզ կտեսնի, դարավոր պապական իրար հետ չունեցածներ իրար հետ թև մտած գալիս են եկեղեցի։ Երբ որ մի հողի համար կռիվ արածներ, արդեն կռիվ են անում, չէ քոննա, արի քեզ եմ նվիրում, չէ ես էլ քեզ եմ նվիրում։ Այդ վիճակն է, որ բերելու է։ Ոչ թե ես էլ ինձ ինձ։ Միգուցե մեր պապերը սխալ են վարվել, դու ճիշտ վարվի։ Ճիշտը գիտեք որն է, զոհաբերելը։ Թեկուզ քեզ դժվար է, բայց զոհաբերելը։ Երկնքի ճիշտ է դա։ Երբ որ կարող ես գթած լինել, երբ որ կարող ես քեզանից կտրել ու եղբորդ պատիվ տալ։ Թթենին տեսել եք։ Պապական ծառներ, չէ, իմ ծառնա, չէ, իմ ծառնա։ Բայց վերջում ասես գնա թույլտվություն։
երկուսի սիրտն էլ ինչ-որ բան փոխվեց։ Գարշուկը փոխեց։ Եկեղեցի։ Իրականում մենք տեսնում ենք առաջի եկեղեցին գործ կառաքելուց երկրորդ գլխի Սուրբ Հոգին եկել էր աշակերտների վրա 3000 մարդ ավելացավ, չէ՞։ 3000 մարդ ասում է ինչ էր անում, հետևում էր առաքյալների վարդապետության հացի կտրել, աղոթքնել, հաղորդ, չէ՞, միասին այդ ամենին հետևում էին եւ ասում ամեն բան հասարակացում էին։ Եվ ինչ էին գտել, ասում եւ Աստծո շնորհք էին գտել, եւ Աստծուց էին շնորհք գտել, եւ մարդկանց առաջ էին շնորհք գտել։ Եվ Տերը ամեն օր փրկվածների թիվը պատճառը գիտեք որն էր, որովհետեւ ներսում էր ամենը կատարվում։ Նրանք մեկ էին, միասիրտ էին։ Նրանք իրար նկատմամբ ամեն ինչ միասին հասարակած էր։ Նրանք իրանցից էին բերում մեկը մյուսին, պատիվ էին տալիս իրար, ու դա էր բանալին, որ ամեն օր Տերը փրկվածների թիվը շատացնում էր։ Գիտես ինչքան ուզում ես պայթի տարակի։ Եթե սեր չունենաս, անձդ էլ ասում է կարակին դնես, ոչինչ օգուտ չես ունենա։ Արթնությունը ինչքան ուզում ես ճղվի, եթե այդ ներսի օրիգինալ սիրուց չի, արթնությունը չի լինելու։ Արթնությունը, երբ որ մենք իրար նկատմամբ սեր ունենք։ Ու աշխարհը ասում է, իմանան իմ աշակերտներն եք։ Դրանով է տարբերությունը։ Հարսնացուն Հիսուսից Վարշավիրանոցում որ խոսում են, չէ՞, որ Ջիգարխանանը ասես նայ մայնքին, «Զդրաստե», ասում է ճանաչեցի, ասում է չէ գլխին բան կա, չճանաչեցի։ Նշան ունենք մեզ, մեր վրա, դա Աստծո երկնքից եկած սերն է, որ բոլորը կճանաչեն, որ էսի երկնքից եկածն է։ Իսկ երբ որ երկնքից եկածը քո վրա տեսնեն, կասեն ես էլ եմ ուզում։ Ինձ ասեք ինչ արեցի։ Որն է ճանապարհը, ես համոզված եմ դուք ասես այդ բախտ։ Ամեն։ Ուրեմն եկեք իրար պատիվ տանք, ու այդ պատիվ տալու մեջ, նայեք, իրարից կարդացի այդ տեղը։ Եղբայրասիրությունում իրար վրա գթած եղեք, պատիվ տալու մեջ իրար առաջ անցեք։ Ծառայելու մեջ մի մրցակցի, որովհետև դու օրիգինալ ես քո ծառայության մեջ։ Դու քո ծառայության մեջ անում ես քո սրտանց մաքսիմումը, մի մրցակցի թե ով ոնց արես, դու իրանից լավն անես։ Դու լավն անում ես, քո անկեղծ սրտով անում ես ու շարունակի անել։ Մի մրցակցի, ծառայի անկեղծությամբ քո մաքսիմումով սիրուց։ Ամեն, առանց մրցակցելու մեկը մյուսի հետ, բայց իրար պատիվ տալու մեջ մրցի, ինչքան կարաս։ Իրարից առաջ անցեք։ Էսի բան ասում ինչ որ։ Ասում ոչ ոքի պարտքի եղի բացի սիրուց։ Ուրեմն դու դրա պարտքի տակ միշտ եղի։ Սիրո պարտքի տակ միշտ եղի։ Իսկ գիտես ինչա պարտք, որ դու պիտի տաս։ Դու տալիս ես, մեկը պարտքի տակ ես, տալիս ես, մեկը պարտքի տակ ես։ Այդ է սիրո պարտքի տակ։ Մնացած պարտքի տակ մի եղի։ Շուտ դու սարի։ Դուր պրծի։ Բայց դրա պարտքի տակ միշտ մնա։ Միշտ դու քեզ պարտավորեցու, պարտավորություն է նշանակում։ Հա? Այսինքն դու քեզ դրա պարտավորության տակ միշտ տար։ Եթե դու քեզ չտանես, Աստված քեզ զորով չի դնի այդ պարտավորության տակ։ Դա հոժարության պարտավորություն է։ Հոժար սրտի պարտավորությունը պատիվ տալը։ Երբ որ քո հոժար սրտից դու պատիվ ես տալի, դա դու ես քեզ պարտավորեցնում, ոչ թե Տերն է քեզ ստիպում։ Դու ես քեզ տանում այդ պարտավորության տակ։ Ամեն։ Ու այդ պարտքի տակ դու քեզ միշտ տիր։ Սիրո պարտքի տակ։ Հաջորդը որ մենք պիտի պատիվ տանք, դա մեր ընտանիքի անդամներն են։ Ամեն մեկս ունենք ընտանիք։ Գիտեք շատ անգամ մենք պատիվ ենք տալիս աղին, բոլորին։ Բայց մտածում ենք, հա դե մերն է էլի։ Ու կարծես թուլացնում ենք տան մեջ հարաբերությունները։ Տան մեջ կանայք պատվեք ձեր ամուսիններին, ամուսիններ պատվեք ձեր կանանց, ծնողներ պատվեք ձեր երեխաներին, երեխաներ պատվեք ձեր ծնողներին։ Պատիվ տվեք իրար։ Բարձրացնող խոսքեր ասեք։ Իրար կողք եղեք։ Ոչ թե գցող խոսքեր։ Գիտեք խոսքերը կարա կառուցի, կարա քանդի։ Խոսքերը Աստված խոսքով արարեց։ Խոսքով շինվեց։
Միտեղ էլ չէ, հիշում եք ինչ ասում։ Քո շուրթերին տալիս եմ իշխանություն, քանդելու ես, անելու են անելու, հետո էլ ասում որ հետո տնկես, կառուցես, շինես։ Շուրթերի վրա դրված է այդ իշխանությունը համ քանդելու, համ կառուցելու։ Ուրեմն սկսի խոսքերով։ Հիշում եք, Հովիվը ունի շատ հրաշալի գիրք, Հովիվ Արտուր Սիմոնյանը, ընտանիք գիրքը, որտեղ սիրո լեզուների մասին է խոսում, որը մի լեզուն դա խոսքի լեզուն է, որ խոսքով պետք է սիրեք։ Մյուս լեզուն նվերների լեզուն է, մյուս լեզուն հպման լեզուն է, որ ձեռքը բռնած մարդու կնիկ ման են գալի, արագացավանում, ասեմ իմիջայլոց։ Որ չկա, չէ, կարդ մեզ ոնց։ Կա, չէ։ Հալելույա։ Բարդ Տիրոջը։ Իրար հետ կաֆե են գնում, իրար հետ ցուրտ են, թեկուզ լավ չեն գնում։ Դուրս են գալի մաքուր օդի։ Դուրս եկեք, փոխեք։ Գիտեք մարդը ինչից է հոգնում նույնությունից։ Քո ընտանիքի մեջ բեր թարմություն։ Նույնությունից։ Կանայք միշտ ասում են, սաղորը նույն բանը։ Հոգնել են։ Ամուսիններ, բերեք նորություն։ Իմիջիանոց նշի որ տղամարդիկ չեն հոգնում սաղորը նույնն է։ Ցույց չեն տալի։ Կանայք, բերեք թարմություն, նորություն, առաջարկեք, մի մտածեք, գիտեք, կանայք մտածում են դե թող իրանք չեն, գիտես ոնց է, այնքան հերվից են խոսում։ Այնքան հերվից որ տղամարդը չի պատկերացնում, որ կարա այդ բանի նկատի ունենա։ Ու ինքը մտածում է դե թող հասկանար էլի։ Ուղիղ խոսիր, ուղիղ ասա, տղամարդին սիրում է, ուղիղ, ասիր գանենք, ոչ մի խնդիր, բասա է, տղամարդը ասում է, բասա, բայց ես, ես մի այդ հերրու ճանապարհով ակնարկել էի։ Տղամարդկանց հետ խոսեք ուղիղ, այդ ժամանակ կտենեք ինչ հեր, գիտեք ոնց ինչ հարթ է գնում, ձեր ուզածը ոնց հեշտ կլինի, որովհետև տղամարդը ոնց ասում ես, տենց հասկանում է։ Բայց պատվեք իրար։ Ուժեղացրեք ձեր ընտանիքը։ Առանց պատիվ տալու, իրար պատիվ տալու, չի կարա ուժեղ ընտանիք լինի։ Ուժեղ ընտանիքը բերում է ուժեղ եկեղեցի։ Ուժեղ եկեղեցին փոխում է ազգը։ Եկեք ուժեղացնենք մեր ընտանիքները, իրար պատիվ տալով։ Խոսքն ասում է, Պողոսը գրում ասում է, երեխաներ, հնազանդվեք ձեր ծնողներին, օրենքով էդի ունեք։ Պատվիր ծնողիդ, որ երկրի վրա երկար օրեր ունենաս։ Մի ուրիշ տեղ, որ ծնողներին ասում, ծնողներ, մի բարկացրեք, ձեր որդկանցը, որ չվհատվեն, բայց ես մտածում եմ, ստեղ նենց շատ բառեր ուղղակի պատիվ տվեք իրար, պատվեք իրար պատիվ տվեք, ծնողը երեխային, երեխան ծնողին, ամուսինները իրար, շատ անգամ ամուսինը կնոջ հետ առանձին չի կարում, թե գնա մի բաժակ կոֆե խմի երեխեքից թաքուն, էդ ուր եք ուզում գնաք, էդ ինչ եք ուզում անեք, այդ ձեզ ինչ, բա մենք, ասում եմ պուճուրին նայեք, ես մամայի հետ հանդիպման եմ գնում, պուճուրին նայեք, ու վсё, վերջում գալիս է, էդ որդ եք գնացիք, անպայման, դե վայլ է, բայց նայշի իրանց համար է ժամանակ կա, կարողացի ժամանակ տաս, քո ընտանիքի բոլոր անդամներին, պատիվ տվեք իրար։ Եփեսացի 6-րդ գլխի մեջ երկրորդ երրորդ խոսքը պատվիր քո հորն եւ մորը սա է առաջի պատվիրանը խոսմունքով որ քեզ լավ լինի եւ երկար ապրես երկրի վրա եւ հայրեր մի բարկացրեք ձեր որդկանցը այլ մեծացրեք նրանց խրատով եւ Տիրոջ ուսմունքով ուրեմն ինչպես մեծացնել Տիրոջ ուսմունքի մեջ մեծացնել եւ այդ պատիվ տալը դա սիրելն է։ Իսկ սիրելը մենք Տիրոջից ունենք։ Սիրեք իրար։ Որովհետև մեկը որ սիրել չգիտի, Աստծուն չի ճանաչում։ Եթե մեկը իր տեսած եղբորը չի սիրում, Հովհաննես առաքյալը,
Աստծուն որ չի տեսել, ինչպես կարա սիրի։ Իսկ մենք տենում ենք մեր ընտանիքի անդամներին, մենք տենում ենք եկեղեցու քույր եղբայրներին, եթե մենք իրար չսիրենք ու իրար պատիվ չտանք, այդ ո՞նց է, պոզով պոչով, այդ ո՞նց է Աստծուն սիրելը։ Ո՞նց է ծառայել Աստծուն, ո՞նց, ինչպես։ Աստծուն ծառայելն ու Աստծուն սիրելը ինչպես, երբ որ դու ծառայում ես մարդկանց, ծառայելով Աստծուն։ Երբ որ դու անում ես մարդկանց, անելով Աստծուն ու չսպասելով մարդկանցից, սպասելով նրանից, որտեղ դու գիտես ում արեցիք։ Հիսուս ասես այդ փոքրերից մեկին արիք, ինձ արեցիք։ Հասարակ բաներ եմ, չէ՞ ասում։ Էտա հասարակա քրիստոնեությունը։ Բայց եթե եկեք դնենք կիրառենք։ Չգիտեմ, բայց Ամերիկայում ասում եմ ամերիկացիներին ինստրուկցիան որ կա, հեռուստացույցի ինստրուկցիա։ Ասում եմ հեռուստացույցը աշխատելու համար պետք է միացնել վարդակից։ Այսինքն շտեպցելիս պետք է միացնես, որ աշխատի։ Իրանց եթե չգրես, միգուցե չկարանան միացնել։ Իրանք պիտի կարդան, ասեն միացնել, առաջի քայլ, միացրեցինք, որ աշխատի։ Եթե չգրես չի արի, չեն անի։ Աստված գրե տվել է մեր ձեռը։ Ինչպես անես, որ գործի, միանա, աշխատի, թե ընտանիքը, թե մարդու կյանքը, նա է արարիչը, թե ընտանիքի, թե մարդու, ամենի արարիչը ինքն է։ Ամեն, եւ ինքն էլ տվեց ինստրուկցիան, ինչպես ապրել, ինչպես գործել, որ աշխատի, իր ուզածով աշխատի։ Իսկ սատանան խաբեբանա գողը, որ գալիս է գողանա սպանի կործանի, Հիսուս ասում է, իսկ ես եկա որ կյանք ունենաք ու ավելին։ Եկեք լսենք կյանքին, որ ունենանք կյանքն ու ավելին։ Եկեք կիրառենք ինչ որ ասում է, որովհետև ասում է պարտադիր է, դա վանաձորցի։ Պարտադիր է, որ դու չանես չի լինի։ Պարտադիր է։ Պիտի կիրառես, որ ինչ որ արդյունք լինի։ Գիտեք, ամենաէֆեկտիվ ոռոգման համակարգը, ասում է կաթիլային համակարգ։ Ինքը իրանից ներկայացնում է կաթիլ, բայց ստաբիլ կաթիլ, ինքը միշտ կաթում է։ Դու նայես այդ մի կաթիլը ինչ պիտի անի։ Այդ մի կաթիլը շատ բան անում, եթե ստաբիլ է։ Եթե ստաբիլ է, ոչ թե ընդհանրապես մի կաթիլ է, բայց ստաբիլ կաթիլ է։ Այդ ստաբիլ կաթիլը վերում ամենաէֆեկտիվ ոռոգման համակարգը։ Երբ որ մարդուն տանում են հիվանդանոց, առաջին ինչ են անում։ Կաթիլայինի տակ։ Այդ կաթիլը, բայց ստաբիլ կաթիլը։ Մենք այդտեղ մեզ բան փոխվեց, լավ է արդեն։ Արդեն ժպտում է, ուժ եկել է տեղը, կաթիլայինի տակ է։ Ունեցի կաթիլային, բայց ստաբիլ կաթիլային ոռոգում։ Մինայի փոքրը, բայց ունեցի ստաբիլ Աստծո հետ հարաբերության կյանք, ոչ թե կիրակից կիրակի։ Աղոթքից աղոթք, ստաբիլ Աստծո հետ հարաբերություն։ Քո կյանքը կծաղկի, քո կյանքը կփոխվի, որովհետև ոռոգումդ միացրած է, բայց ստաբիլ։ Ու քո կյանքը կգնա փառքից փառք, զորությունից զորություն, հավատքից հավատք։ Դու երաշտի ժամանակ էլ պատուղ կտաս, միշտ էլ դու քո կյանքում կտեսնեն, որ դու երկնքից միացում ունես։ Ամեն լույսդ կվառվի, որովհետև միացրած ես աղբյուրին։ Չէ՞ որ մենք այս աշխարհի լույսն ու աղն ենք։ Երբ որ դու աղբյուրին միացած ես, լամպը վառվում է։ Կարա լամպը բան ամեն ինչ նորմալ լինի, բայց աղբյուրից կտրված, ինչ ձև են կախված, չէ, ձև չէ, զորությունը։ Զորությունը, երբ որ դու աղբյուրին միացած ես, քո լույսերը կլինի, լույսդ կվառվի, ու դու կտարածես այդ լույսը, կտարածվի այդ լույսը։ Ում պիտի նույնպես պատվենք, ինչքան ժամանակ ունենք։ Կասեմ։ Ում պիտի պատվենք, նույնպես, իրականում պատվենք իշխանավորին, իշխանությանը։ Երբ որ ասեմ իշխանավոր, մի անգամից մենք ասում ենք վարչապետ, լսեք, չէ, ժեկի պետ։ Հիմա ինչ է կոչվում ժեկի պետը։ Մի վաղ ժեկի պետ էր։ Մեր վաղտով որ թիվ ես։ Մեկ ժեկի պետ եմ ասում եմ որ թիվ ես։ Արդեն հին են, մեզ համարում են ժեկերը։ Լավ,
Հա, եկիպետ, լավ այսօր ասեմ համայնքապետ, համայնքատիրություն, թաղապետարան, համայնքապետարան, հասարակ, հա, քաղաքային վարչական, ոնց ասեմ, հետ էլ է իշխանություններ։ Գույքահարկ, լույսի հարկ, լույսի մարդ, ջրի մարդ։ Ես Արմինեի մարդն եմ։ Նած եւ այլն։ Գիտես, երբ որ մենք հարգում ենք իշխանությանը, որ Աստծուց պատվեր ունենք, մենք փորձում ենք այդ իշխանությանը հնազանդվել։ Փորձելը որն է, պիտի հնազանդվենք։ Ու եթե իշխանությանը դու հնազանդվում ես, տաքսինով է տեսել։ Ռոզին Որ ասում այդ միլիցիան ձեր համար է, միլիցիան մեր համար է։ Միլիցիան մեր համար է։ Բայց մենք պետք է հասկանանք, որ այդ միլիցիան դրված է պետական համակարգի մեջ, կառավարման համակարգի մեջ, համայնքատիրություն դրված է պետական համակարգի մեջ, կառավարման մեջ։ Ինչի համար? Օրենքները պահելու, հսկելու, նրանք ծառաներ են, ծառայողներ են, որպեսզի օրենքը հետևեն պահեն։ Եթե դու օրենքը անող ես, դու վախենալու բան չունես։ Եթե դու պահում ես, ինչից վախենաս, նա մեր համար է, մեր պաշտպանելու համար է, նա մեզ ծառայելու համար է։ Ամեն։ Եվ հենց դրա մեջ էլ մենք պետք է հարգենք ու պատվենք իշխանավորներին։ Եվ դա Աստծուց ունենք։ Գիտեք, Հռոմեացի թուղթը գրվել է առաջի դարում։ Այդ այն ժամանակն է, որ հալածվել է։ Գիտեք, պատկերացնում եք, որ Հռոմում անենց հալածանք էր, Ներոնի ժամանակ, մյուս եւ այլն։ Սպան մահապատիժ են ենթարկում հավատացյալներին, ընտանիքներով անգամ։ Բայց Պողոսը Հռոմի եկեղեցուն ասում հնազանդվի երկրի իշխանավորներին։ Նայեք Հռոմեացի թուղթ 13-րդ գլխի մեջ Գիտեք, մենք եկեղեցին քաղաքական հարթակ չի։ Եվ երբեք եկեղեցու դռները ինչ որ քաղաքական ուժերի առաջ չի բաց։ Եկեղեցին քաղաքական հարթակ չի, որ քաղաքական ուժերի համար բաց լինի։ Բոլորի համար է բաց, բոլոր քաղաքական ուժերի համար։ Մարդը դրսում քաղաքականությունով ուզում է զբաղվի, ուզում է, դա իր որոշումն է։ Մենք էլ որպես քաղաքացիներ գնում ենք քաղաքական ընտրություն ենք ասում, ճիշտ ենք տալիս, մեկին ընտրում ենք։ Մենք այդքան խելք էլ ունենք, իմաստություն էլ ունենք, մենք ամեն մեկս էլ կորոշենք ում կընտրենք։ Դա ձեր անձնական գործն է։ Եկեղեցին դուրը բաց է բոլորի համար։ Թե մի դուրսը ինչ քաղաքական չափ են զբաղվում։ Եկեղեցին մտնում են որպես Աստծո զավակ, որպես մեղավոր կամ հա որ գան Աստծո հետ իրենց հարաբերությունը շտկեն։ Եվ մենք քաղաքականությամբ չէ, մենք այն ժամանակ էլ ենք աղոթում, հիմա էլ ենք աղոթում, հետո էլ ենք աղոթելու։ Մարդկանց համար ովքեր իշխանության են։ Աղոթելու ենք, որ այդ անդրադարձը դեպի մեզ լավ լինի։ Որտեղ Պողոսը գրում ասում է, չէ, Տիմոթեոսի թղթի մեջ ասում է, աղոթք արեք երկրի իշխանությունների համար։ Ինչի, որ երկրի վրա խաղաղ եւ հանդարտ եւ աստվածապաշտությամբ կյանք ունենաք։ Աղոթք արեք, որ նրանց կյանքի մեջ փոփոխություն գա, որ Աստծուց երկյուղ ունենան եւ այն օրենքներն էլ այնպես մշակվի, որը դեպի ժողովուրդը լավ լինի եւ աստվածապաշտ կյանք վարեն։ Նպաստող օրենքներ լինի աստվածապաշտության, ոչ թե հակառակը մեղքին նպաստող օրենքներ։ Դրա համար մենք անելիք ունենք աղոթելու, բայց մենք նույնպես անելիք ունենք հասկանալու, որ Պողոսը նման կառավարման համակարգի ունեցող պետու բանը այդ ժամանակ կայսրության մեջ ասում է հավատացյալ ժողովրդին հետևյալ խոսքերը։ Հռոմեացի 13, 3-րդ, 4-րդ եւ 6-րդ խոսքից կկարդամ։ 3-րդ, 4-րդը նայեք ինչ ասում։ Հիսուսը գիտենալով, որ այս Հովհաննես ավետարան եմ բացել, Հռոմեացի 13:3-ից, որովհետև իշխանները բարի գործի համար վախի պատճառ չեն, այլ չար գործերի։ Եթե մեկ օրենքը խախտում, նա է վախենում։ Օրենք պահողը կվախի։ Եթե մեկը լույս է գողանում, նա է չէ վախենալու։ Այն որ լույսի գողամ ինչից վախենա։ Այն որ դուրը մտա, վայ արա, ես էլ ասի բռնվանք, հա։ Չէ, այդ գողանալուց են վախում։ Օրենք պահողը չի վախենա։
Բարի գործերի համար վախի պատճառ չնալ, չար գործերի, կամենում ես որ իշխանությունից չվախենաս, բարի գործի։ Եվ նրանցից գովասանք կընդունես, որովհետև սպասավոր է նա Աստծուց, սպասավոր է նա ումից, Աստծո քեզ համար դեպի բարին, այսինքն այդ իշխանությունը Աստծուց քեզ համար է դրված, որ դու կարգ ու կանոնով ապրես։ Եվ նրանից գովասանք կընդունես, որովհետև սպասավոր է նա Աստծուց քեզ համար դեպի բարին, ապա եթե չար գործես, վախեցիր, որովհետև զուր տեղը սուրը չի կրում։ Սուրը դա իշխանությունն է։ Զուր տեղը նա չի կրում այդ իշխանությունը։ Նկարը այդ իշխանությունը կիրառի։ Եվ չագուչը խփի ասի այսքան, սենց։ Վճիրը տա ու ասի այսպես, բայց չար գործի հետ կապված։ Նրա համար մեզ պետք է բարի գործել։ Որովհետև զուր տեղը չի կրում սուրը, որովհետև նա սպասավոր է Աստծուց վրեժխնդիր բարկության բերելու չար գործերի համար։ 6-ից Սրա համար հարկել ենք վճարում, ինչ ենք անում, որովհետև նրանք սպասավոր են Աստծո, որ իսկ այս բանի հոգ են տանում։ Ուրեմն ամենին վճարեցեք եղած պարտքը, ում որ հարկ պարտքեք հարկը, ում որ մաքս մաքսը, ում որ վախ, ում որ պատիվը։ Ոչ ոքի ոչինչ պարտք չմնաց։ Ոչ մեկի ոչինչ։ Գիտես մարդ սիրում է ստանալ, որ գնում է պարտք ուզելու, նենց է ուզում, որ իրան տան։ Տենց է, չէ՞, չմերժեն։ Բայց հենց հարցը գալիս է տալուն են չի ուզում տա։ Վերցնելուց նենց հեշտարկիր վերցնում է։ Տալուց նենց չի ուզում տա։ Լինի բանկից, կապ չունի, չէ՞։ Վերցնելուց մարդ գնում է, ուրեմն ասում է տանելի։ Բայց տալու վախտը գալիս է, չի ուզում թե տա։ Ինչի՞։ Ոչ մեկի ոչինչ պարտք մի եղի։ Եթե չես կարա տաս, մի էլ վերցրու ուրեմն։ Բացի իրար սիրելուց, այսի պարտքի տակ եղի։ Ամեն։ Որովհետև ընկերին սիրողը օրենքն է կատարել։ Ինչը։ Օրենքը, որ Հիսուսն ասեց, սիրիր քո Աստծուն քո ամբողջ սրտից եւ քո ընկերոջը քո անձի պես։ Ես հիշատակեցի Տիմոթեոսի այնտեղը, որ ասում աղոթք արեք ձեր երկրի իշխանությունների համար, որ երկրի վրա հանդարտ ու կյանք ունենաս։ Այո, մենք պիտի աղոթենք եւ պետք է հնազանդվենք իշխանավորներին։ Նույնպես ուզում եմ տեղ կարդալ, որը որ վերաբերվում է իշխանավոր, մենք ամեն մեկս ինչ որ միտեղ աշխատում ենք։ Չէ՞։ Այսպիսի մի բան կա, շեֆն եկավ։ Շեֆն եկավ ամեն ինչ ճիշտ արում է։ Շեֆը գնաց, արդյոք դու շարունակում ես անել այնպես, ինչպես որ շեֆն եկած վախտը։ Այդ ժամանակ։ Դա նույնպես պատիվ տալը։ Շնորհակալ եղի, որ այդ մարդիկ գործ են տվել ու դու աշխատում ես իրանց մոտ։ Շնորհակալ սիրտ ունեցողը, հա բայց ինչ շատ աշխատացնում են քիչ տալիս են։ Այն մարդ տես դու համաձայնվել ես։ Համաձայն չես, դուրս արի ուրիշ բան գտի, բայց արա իրականում լավը։ Եկեք մի անգամ մեվել էի հավաքում։ Այն ժամանակ հիմա այս կրոմկեքը ավտոմատ ստանոկով անում են։ Այն ժամանակ այդ ստանոկները չկար, հարթուկով կպցնում էին։ Ես մի հատ տեղ էի հարթուկ անում, ես անում եմ իմ ընկերոջ համար։ Ու հարթուկը որ էդի կարայի չանեի, տակի մասա չի երևում։ Բայց գիտես ինչ է, տակի անում եմ, ասում եմ, այս տակ Աստված է տենում։ Էդի մարդ չի տենում, բայց դա Աստված է տենում։ Եկեք երկյուղ ունենանք, երբ որ մարդ Աստծո երկյուղն ունի ու սերն ունի, ինքը լավ կանի ամեն ինչ, որ չերևացած տեղն է լավ կանի։ Այդ հարթուկ անել դժվար բան, այնտեղի կարենք չանենք քիչ էր, էլի, այդ տանջանք քիչ էր լինում, բայց դու անում ես։ Ինչի՞, որտեվ այն չերևացած բաները միշտ իմացեք Աստված տեսնում է։ Քո սրտի չերևացած բաներն էլ Աստված տեսնում։ Դրա համար նայեք տեսնեմ որն եմ կարդում, նոր կարդամ, էլի կամաց
Առաջի Տիմոթեոս 6-րդ գլխում առաջի խոսքից են կարդում։ Նրանք, որ ծառայության լծի տակ են, թող իրենց տերերին ամեն պատվի արժանի համարեն։ Գիտեք, ծառայության լծի հետի հենց տրուկը չի։ Տերն ու ծառան ո՞նց է։ Մենք ասում ենք տերն է, այն է ծառա, չէ՞, բայց ինքը աշխատավարձով աշխատող մեկն էր, որ ինքը պայմանագիր էր կապի աշխատելու համար։ Ճիշտ է։ Եվ ամեն պատիվ արժանի համարեն, նայեք, թող իրենց տերերին ամեն պատվի արժանի համարեն, որ Աստծո անունը եւ վարդապետությունը չհայոյի։ Եթե դու միտի աշխատում ես, արա լավագույնը, որտեղ դու հավատացյալ ես։ Իսկ հավատացյալ տերեր ունեցող, այսինքն միտեղ որ աշխատում ես, որ տերը հավատացյալ, հա։ Մենք միշտ հենց ենք մտածում, բա թող ինձ հասկանա։ Շաբաթը 7 օր ունեմ, 7 օրն էլ ասում եմ ինձ կթանի ծառայության եմ։ Մարդը իմի աշխատող ընդունել թե մենք եթե դուրս աշխատող վերցնեինք, մարդիկ չէ, տերերը եթե աշխատող վերցնեին դրսից, իրանք աշխատելու էին։ Բայց ինքը քեզ է վերցրել։ Դու էլ իրան պետքա նայեք հասկանաս, որ իր գործը առաջ գնա։ Ես չեմ ասում ինքը քեզ կընթառաջի, անհնար է չընթառաջի։ Ինքը գիտի որ Կիրակին ծառայության ես, աղոթքը պիտի լինի, ինչ որ ժամ էլ, բայց դու էլ իրան պետք է հասկանաս։ Դու էլ իրան համար լավ ծառայես։ Որտեղ նայեք ասում եմ, հավատացյալ տերեր ունեցողները թող չանարգեն նրա համար, որ եղբայրք են, առավել եւս ծառայեն։ Նրա համար, որ հավատացյալ են եւ սիրելի, որ բարերարության մասնակից են, այս բաները սովորեցրու եւ հորդորիր։ Ուրեմն սա պատիվ տալա թե չէ։ Սա պատիվ տալա նույնպես։ Երբ որ մենք մեր իշխանություններին, թե աշխատանքի վայրում, թե պետական իշխանություններին մենք կարողանում ենք պատիվ տալ եւ սա ասում սովորեցրու։ Սա շատ կարեւոր է, սիրելի եկեղեցի։ Ամեն։ Եվ նույնպես, ես էլ ասեմ ու ավարտեմ։ Մենք պետքա պատիվ տանք եկեղեցում ծառայողներին։ Այո, մենք իրար պատիվ տալ պիտի սովորենք, բայց ծառայողներին նույնպես պետքա պատիվ տանք։ Ծառայողներին պատիվ տալը դա շատ կարևոր է։ Բայց եթե դու չճանաչես եկեղեցում ծառայողներին, դու այդ ծառայողներից էլ չես շինվի։ Իմացի Աստծուց են դրված այդ ծառայողները քեզ համար, որ դու շինվես հոգևորապես։ Եվ եթե դու չես ընդունում, ինչպես կշինվես։ Դու պատիվ տուր։ Նորից եմ ասում, պատի ինչ է։ Պատիվ։ Շատ անգամ մենք տեսնում ենք ծառայողները իրանք շատ հասանելի են պահում ու շատ հասարակ ու դա շատ լավ է ու շատ նորմալ է, որ իրեն հասանելի ամեն մեկին ու հասարակ, որտեղ հասարակ է, բոլոր ծառայողները պետք է հասարակ լինեն ու հասանելի ամեն մեկի համար, որտեղ նրանք շինում են, բայց դու մի վերաբերվի նրանց շատ հասարակ։ Ինչքան իրանք հասարակ ու հասանելի ձեզ պահեն։ Նրանց վրա օծություն կա քեզ շինելու համար։ Հատե մեր աղբերն է, շատ լավ է քո աղբերն է, համել հովիվն է, էդ էլ է։ Հատե իմ քույրն է, իմ եղբայրն է, համել ավակն է։ Հարգիր։ Դրուժբա, սլուժբա։ Դրուժբան պետք է, բայց չափ կա, որ դու պետք պատիվ տալու, որ դու այդ չափի մեջ պետք է լինես։ Մեր աղբերն է, մենք էլ տենում ես հովին աղբերս։ Դա լավ է, որ հովիվը իրան այդքան տենց ճիշտ է պահել, որ քո աղբերն է։ Բայց դա վատ է, երբ որ դու ես տենց վերաբերվում, հասարակ, պատիվ տուր։ Նրանք Աստծուց դրված են, քեզ համար, նրանք հաշիվ են տալու քեզ համար Տիրոջ առաջ։ Դու ընդունի ու այդ օծությունը, որ նրանց վրա կա, եւ պատիվ տուր այդ օծության կրող մարդկանց, իրանց գործի պատճառով, որովհետեւ ասպես է պատվիրում մեզ Աստծո խոսքը։ Ոչ թե որ իրանք են պահանջում, չէ։ Իրանք չեն էլ պահանջելու դա։ Դու ես դա անելու։ Դա պահանջ չի, դա ես եմ իմ ներսում, նայեք, կարդամ Առաջի Թեսաղոնիկեցիների թուղթ 5-րդ գլուխ։ 12-13-րդ խոսք։
Աղաչում եմ ձեզ եղբայր, որ ճանաչեք ձեր միջում աշխատողներին եւ ձեր վերակացուներին տերումը։ Ճանաչեք, երբեք չես տեսնում այստեղ խոսք, որ ասում է նրանք ձեզ կճանաչեցնեն իրենք ովքեր են։ Չէ, ասում է դուք ճանաչեցեք նրանց։ Մինչև դու քո ստարտում չընդունես նրան, չճանաչես նրան, դու չես բացվի, որ նա քեզ շինի։ Մինչև ես իմ եղբորը չընդունեմ, որ նա Աստուծո պարգև ունի, ինձ այդ պարգևի, Աստուծո այդ պարգևը, որ ինձ շինի, ես մինչև չճանաչեմ, նա չի կարող ինձ շինի, ինչքան էլ այդ պարգևը իր վրա լինի։ Ես պիտի ճանաչեմ, այդ ճանաչելությունից հետո ես բացվում եմ, որ այդ պարգևը ինձ նորոգի ու շինի։ Դրա համար ճանաչեք ձեր մեջ աշխատողներին, պարգևներին, ճանաչեք, դու ճանաչի։ Դու ինքդ քո սրտում, որովհետև այդ անելով քեզ շինություն է գալու։ Եթե դու ընդունում ես որպես եղբայր, դու կշինվես որպես եղբայր, բայց չես շինվի որպես հովվական պարգևի միջոցով կամ ինչ որ ուրիշ մարգարեական պարգևի միջոցով։ Եթե դու ընդունում ես մարգարե վարձք ես ընդունում, չէ՞։ Այսինքն այդ աշխատանքը քո մեջ երևում է։ Հովի վարձք, չէ՞։ Եթե դու կարգ ու կանոնի ծառայողին չճանաչես, չընդունես, կհնազանդվես։ Պիտի ճանաչես, չէ՞ որ դե կարգ ու կանոնա պետք է լինի, որ ասում են սենց էլի, ես է հնազանդվում եմ ու անում եմ։ Դու ճանաչեցիր այդ ծառայողին, լսեցիր ու չվիրավորվեցիր, ինչ եղավ, որ ինչ եղավ։ Հիմա պետք է այստեղ նստեմ, այստեղ կնստեմ։ Պետք է այսպես անեմ, օրինակի համար աղոթելու համար ես պիտի գամ, այնպես պիտի գնամ, ես պես կանեմ, ոչ թե ձեզի հակառակ պիտի տեսեք, ես ինձ պիտի ասեն, ես գալիս եմ Աստծո տուն, ինձ պիտի ասեն, ես ինչ անեմ, դե տեսեք, ես ասեցին սենց, ես հակառակն եմ գնում, ու մենք ցուցադրում ենք այդ մեր անհամաձայնությունը, որովհետև ես չճանաչեցի, որ դա իմ համար է, ոչ թե իմ դեմ է։ Դա իմ դեմ չի, դա իմ համար է։ Եվ եթե ես հասկանում եմ ու ճանաչում եմ, դա իմ շինում է։ Մինչև դու չես ճանաչում, դու չես շինվում։ Դրա համար ճանաչեցեք։ Եվ այդ պատվերը գալիս է քեզ, դու ճանաչիր։ Բարդ եմ խոսում, թե հեշտ։ Ճանաչեցեք ձեր մեջ աշխատողներին, ձեր վերակացուներին։ Տերումը, որ ձեզ խրատողներին է։ Ուրեմն կան վերակացու, կա խրատող, կա տարբեր չէ, խրատողներին է։ Եվ նրանց առավելապես պատվեցեք։ Ոնց համ խրատի, համ էլ պատիվ տամ։ Հա։ Այդ մենք մեր ծնողները մեզ խրատող չունենք, բախ ենք պատվում։ Պատվում ենք, որովհետև մեզ խրատել են։ Ամեն։ Ձեզ խրատողներին էլ։ Ասում պատվեցեք, առավելապես պատվեցեք, սիրով իրենց գործի պատճառով։ Իրար հետ խաղաղությունը վարվեցեք։ Ամեն։ Ուրեմն ճանաչենք այն պարգևներին, որ Տերը մեր մեջ մեզանից կբարձրացնի ու կամ էլ բարձրացրել է կամ շատերին էլ դեռ կբարձրացնի, ճանաչի։ Եթե Տերը բարձրացնում է, նա էլ օծում է, դու էլ ճանաչիր, որովհետև դա շինություն է բերելու քեզ։ Պատիվ տուր իրանց գործի պատճառով։ Գիտեք, երբ որ եկավ մի ժամանակ, երբ որ Աստված Եղիային վերցրեց, երկիրը կանգնած էր մի իրավիճակի առաջ, սա էլ ասեմ ու ավարտին գամ։ Մի իրավիճակի առաջ էր կանգնած երկիրը, որ պետք էր մի Աստծուց խոսք, որ այդ իրավիճակի մեջ իմանային ինչ են անելու։ Թագավորն ասում է, մեկին չունենք մի մարգարե, որ Աստծուց խոսք ասի, մենք իմանանք ինչ ենք անելու։ Եղիան վերցված է, չկա։ Աստված վերցրել է Եղիային։ Ու ասեց մեկը, Եղիային չգիտեմ, բայց մեկին գիտեմ, նա չէր ճանաչված որպես մարգարե Եղիսեն։ Ասում է, մեկին գիտեմ, Եղիայի ձեռներին ջուր էր լցնում։ Բայց Եղիան, երբ որ գնաց, Եղիսեն կրկնակի օծություն ունեցավ։ Ինչի, որովհետև նա պատվում էր Եղիային, ծառայությամբ էր պատվում, իր գործով էր պատվում, իր կողքը լինելով, կենդանյա քո Տեր Աստվածը քեզ մենակ չեմ թողելու։ Քանի անգամ էր ասում, նա գնում էր Եղիայի հետևից, ծառայում էր, ֆիզիկապես էր ծառայում, այն գործին, որ Եղիան անում էր, այդ գործին մասնակից էր, նա իր ֆիզիկական ներկայությամբ, իր ամեն ինչով նա կանգնած էր եւ ծառայում էր, պատիվ էր տալիս։ Ու ես համոզված եմ, որ ձեր մեջ կբարձրանան մարդիկ, շատ մարդիկ, որ կունենան շատ կրկնապատիկ օծություններ, շատ բաներ ձեր միջոցով կլինի, բայց դա լինում է
երբ որ դու կարողանում ես պատվել այսօր։ Դու կունենաս, երբ որ դու կլինես ծառայողի կողքը ու կպատվես ու կբարձրացնես նրան։ Ամեն։ Տեր օրհնի ձեզ շատ։